Բարոզե սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է եւ այսօր մեր հյուրն է Երևանից Ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ պարոն Հովսեփ Խուշուձյանը։ Բարոզե պարոն Խուշուձյան։ Բարձր, Շնորհակալ ենք, որ միացաք մեզ, պարոն Խուշուձյան։ Ա, սիրով։ Տեսնում ենք երկու օրը բավականին խառը իրավիճակ է ստեղծվել Հայաստանում։ Նախ երկու օր առաջ հրապարակվեցին փաստաթղթեր, թե ինչպես հեղաշրջում էին փորձում անել Հայաստանում։ Տարբեր խմբեր էին ստեղծվել գաղտնի անուններով, որոնք որ միմյանցից տեղյակ չպետք է լինեին։ Նրանից բացի մեկ օր անց, արդեն 3, մենք իմացանք, որ Վազգեն Գալստանյանը շատ լուրջ ձևով ներգրավված է այս գործընթացի մեջ, ձայնագրություններ ի հայտ եկան, որտեղ որ նա անասուն ազգ էր անվանում հայ ժողովրդին, ասում էր, թե ինչպես կարելի է գնդակահարել, գյուլել պատի տակ մի քանի հոգու եւ հետո կոմպենսացիա տալ ընտանիքներին եւ ընտանիքները իբր ուրախ կլինեն, ինչպես կարելի է հրդեհել մեքենաներ, ը, ավտոբուսներ, հետո իմացանք նաև, որ ձերբակալություն եղավ, հրազեն են հայտնաբերել նրանց տանը, այսօր էլ արդեն Աճապահյանի հայտարարությունների հիման վրա տեղեկացանք, որ նոր քրեական վարույթ է հարուցվել, կարծեմ ամսի 17-ից, ինչ է ընդհանուր առմամբ տեղի ունենում Հայաստանում, պարոն Խուշուձյան։ Տեղի է ունենում հերթական հոկտեմբերի 27-ի բացահայտում։ Դուք գիտեք, որ 99 թվականին մեր անվտանգության մարմինները ցավոք սրտի, եթե ոչ մեղսակից էին, ապա առնվազն լուր հետևում էին Նարի Հունանյանի խմբի կողմից Հայաստանի պետականության կործանման ուղղված այդ ահաբեկչական ակտի կազմակերպմանը, որը պետք է գլխատվեր եւ գլխատվեց ըստ էության ժողովրդի կողմից ընտրված այսպես ղեկավարությունը պետության եւ Հայաստանը հետ գցվեց իր զարգացման մեջ տարիներ հետ գցվեց հատկապես հաշվի առնելով այն, որ Վազգեն Սարգսյանը Միացյալ Նահանգներ այցելությունից հետո լուրջ քայլեր էր նախատեսել, նախաձեռնում թե կոռուպցիայի դեմ պայքարի տեսակետից եւ թե Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների սերտացման, այդ թվում ռազմական համագործակցության ինչը կարող էր կանխել Արցախի այս խնդրի այսպիսի դաժան եւ կործանարար հանգուցալուծումը։ Ցավոք սրտի ԿԳԲ-ն այն ժամանակվանից ամեն ինչ անում էր, որ Հայաստանը չունենա պետականություն, որ մենք մնանք կախված մի հատ ծայրագավառ, իրենցից կախված, որովհետեւ երբ ուզենան մեզ կարողանան վաճառել, մենք իրենց ունեցվածքը մնանք, հա, ոչ թե անկախ պետություն լինենք, որի հետ ստիպված կլինեին հարաբերվել հավասարը հավասարի հետ հաշվի առնել մեր շահերը, այլ մնանք այսպես գույք իրենց համար, որը երբ կուզենան կարողան են վաճառեն։ Ոնց որ գույքը պարտքի դիմաց տարան Հայաստանի, իրենք ամբողջ Հայաստանն են միշտ դիտարկել որպես գույք։ 네, Հիմա պատերազմից հետո 44-օրյա պատերազմը նկատի ունեմ, ամեն տարի գրեթե այս հեղաշրջման փորձերը կրկնվում են եւ հեղաշրջման կամ իշխանությունը վերցնելու ոնց որ 21 թվականն եղավ խորհրդարանական ընտրությունների միջոցով փորձ արվեց վերցնել ընտրությունները չնայած միջև էլ էլի մեկ ամիս առաջ Ադրբեջանի ներգրավման փորձ արվեց արտաքին միջամտություն գործադրել Հայաստանի ներընտրական process-ների վրա, բայց ամեն դեպքում այս բոլորի հետևը կանգնած է Ռուսաստանը, որը ոչ մի կերպ չի կարողանում համակերպվել, որ իր պլանը, Լավրովի պլանը, որով պետք է Արցախը հանձնել Ադրբեջանին, իսկ Հայաստանը վերցնել լիակատար իր վերահսկողության տակ, չի ստացվում։ Առաջին մասով ստացվեց, բայց երկրորդ մասով, Հայաստանի մասով չի ստացվում։ Եվ դա շնորհիվ նախ եւ առաջ Հայաստանի ժողովրդի։ Այդ ժողովրդին, որ անասուն է անվանում այդ, չեմ էլ ուզում որակում տամ, հա, այդ սուբյեկտին։ այո, Այդ ժողովուրդը իրականում բավականի բանիմաց գտնվեց եւ հասուն գտնվեց հասկանալու համար, թե ինչ է կատարվել, հասկանալու համար Ռուսաստանի դերակատարությունը, հասկանալու համար նաև Հայաստանի իշխանություններին աջակցելու կարևորությունը, անկախ նրանից ինչ սխալներ են գործել եւ այլն, բայց ակնհայտ է, որ այս իշխանությունները Հայաստանի ինքնիշխանության ջատագովն են եւ մի տեսակ իրենց գոյությունը իսկ արդեն շահկապվել է Հայաստանի գոյության հետ եւ Հայաստանի ինքնիշխանության հետ, որ պահին Հայաստանը կորցնի ինքնիշխանությունն, անկախությունը եւ Ռուսաստանը այստեղ զավթի իշխանությունը, այն պահին գործող իշխանությունները Հայաստանի կարող են շատ ծանր իրենց համար հետևանքներ ունենալ
եւ անկախ ամեն ինչից արդեն շահկապված է իրենց ուրեմն ճակատագիրը Մտակիրը։ Հայաստանի անկախության հետ։ Ես չեմ ասում, որ իրենք պետք է հավերժ մնան։ Բնականաբար, եթե ժողովրդավարական որևէ ուժ գա իրենց փոխարինելու, իրենք որևէ խնդիր չեն ունենա։ Հա, Այնպես որ այս հերթական փորձը եւս ձախողվեց, շատ հատկանշական է, որ Հայաստանի հատուկ ծառայությունները, որոնք միշտ եղել են կախված Ռուսաստանի հատուկ ծառայություններից, ավելին ասեմ, միշտ գործակալներով լեցուն է եղել ռուսական գործակալներով մեր հատուկ ծառայությունները, բայց այժմ շատ պատվով են կատարում իրենց գործառույթները եւ ըստ էության այդտեղ էլ կա հասունացման պահը եւ ճշմարտության պահը ապրել են նաեւ մեր հատուկ ծառայության աշխատակիցները եւ անկախ նրանից ով ինչ կապեր է ունեցել Ռուսաստանի հետ, կա կարծես թե միակարծություն հատուկ ծառայություններում, որ պետք է փրկել Հայաստանի պետականությունը, որտեղ այս անգամ, եթե Հայաստանն էլ կարողանան զավթեն ռուսները, ոնց որ Արցախը զավթեցին, Հայաստանի կեսն էլ են հայաթափելու, այն մնացած կեսն էլ անիմաստ մի հատ տարածք է դառնալու։ Այն մի կեսը վրացում հայաթափելու են, պարզ է, չէ, որ կազակների չեն բերելու այնտեղ ապրեն։ Տալու են էլի Ադրբեջանին ինչ որ բաների դիմաց։ Հիմա իրենք Ադրբեջանից Թուրքիայից շատ բաներ ունեն ստանալու եւ դրա դիմաց չեն ուզում վճարեն։ Վճարեցին Արցախով մասամբ, հիմա էլ պատրաստ են վճարել Հայաստանով, եթե մենք հանգարց թույլ տանք, որ իրենք Հայաստանին տիրապետեն։ Եվ շատ լավ է, որ կա ըստ էության կոնսենսուս Հայաստանի հասարակության մեջ եւ այս Հայաստանի ժողովրդի ներսում իր բացարձակ մեծամասնության մեջ, որ Հայաստանը պետք է պաշտպանի իր ինքնիշխանությունը ամեն գնով եւ դրա համար էլ այդ անձինք, որոնց էլի չեմ ուզում որակում տամ, հա, արդեն ամեն Հայաստանի քաղաքացի իրենց որակումը տվել է իր մտքում, ես չեմ ուզում կրկնեմ, արդեն այն սպիտակ թուղթ կա, որ կախում են պատին, ասում են դե ինչ գրեմ մեջ, ամեն ինչ արդեն պարզ է։ Համարենք ես այդ սպիտակ թուղթն եմ կախում այս անձանց մասին։ Եվ այդ կոնսենսուսը որ կա, դրա համար էլ իրենք այդքան վրթոված ու ջղայնացած են, այդպիսի ատելությամբ են լցված սեփական ժողովրդի հանդեպ նաև, որտեղ հայ ժողովուրդը իրենց պես խամաճիկ պատրաստ չեղավ դառնա Ռուսաստանին։ Ամեն դեպքում գտնվեց հասուն եւ ինքնիշխան եւ հասկացավ, որ իրոք իշխանությունը պատկանում է իրեն եւ ինքը գործուղել է ինչ որ իմաստով այդ իշխանությունը գործող իշխանություններին, հա, պատվիրակել է, բայց երբ որ պետք լինի կվերցնի ընտրությունների միջոցով եւ կտա այլ մեկին։ Իսկ այս խմբակը իրենք չեն ուզում ընտրությունների գնան, որտեղ իրենք գիտեն, որ ընտրություններով իրենց երբեք իշխանություն ոչ մեկ չի տա։ Դրա համար էլ ատում են ժողովրդին։ Ես միշտ ասել եմ, որ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը սեփական ժողովրդին միշտ ատել են։ Հիմա բարձվում է նրանք միայնակ չեն, էլի կան մարդիկ, որոնք որ իրենց գործի շարունակողներն են, Հայաստանի պետականության կործանման գործի փորձը առնվազն փորձի տեսակետի շարունակողն է եւ նույն կերպ են վերաբերում հայ ժողովրդին։ Դրա համար զարմանալի չի։ Նմանը զնմանին։ կարծես Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է միանում, չէ՞, այդ թիմին արդեն, քանի որ Եկ, հանդիպումներ հա, ունեն ես կախված։ իհարկե այսպես այդքան հիացած չեմ Լևոն Տեր-Պետրոսյանի քայլերով, բայց մի անգամ առիթ ունեցել եմ ասելու Լևոն Տեր-Պետրոսյանը բարդ խաղացող է։ Այսպես ինչ որ մի քայլով, ինչ որ մի նրա հայտարարությամբ, նրա անելիքը եւ նրա նպատակները հնարավոր չի կռահել։ Բարդ է ամենայն դեպս։ Ես ուղղակի մի փոքր բան ասեմ, հիշում եք 44-օրյա պատերազմից հետո հաշրջման առաջին փորձը երբ որ եղավ, անկախ նրանից ինչ ռետորաբանություններ նա կիրառում իշխանությունների հանդեպ եւ այլն, ես կարծում եմ, որ իր դերակատարությունը իրավիճակի կայունացման եւ ռուսական պլանների խափանման գործում որոշակի պոզիտիվ, այսպես գնահատական կարող եմ տալ, հա։ Դա այդքան տեսանելի գուցե չէր, բայց այն ժամանակվա վերլուծությունը դա էր, որ ինքը այսպես դիրքավորվել էր որպես իշխանությունների անխնա քննադատ, բայց իր քայլերով որոշակի աջակցություն ցուցաբերեց պետականության պահպանման գործում։ Այնպես որ ես էլի եմ ասում, այսպես միագիծ գնահատականներ չէի տա, չնայած նաև չեմ պնդում, որ ես ճիշտ եմ կռահել։ Գուցե եւ ես այդ հարցում սխալվում եմ։ Համենայն դեպս այն դերակատարությունը ինքը ինչ որ ունեցել է առաջի Արցախյան պատերազմում եւ մեր պետականության կայացման գործին, անկախ իր կապերի մասին այդ փաստաթղթերի, հա, KGB-ի հետ կապերի եւ այլն, որի մասին ակնարկեց նաեւ երկրի վարչապետը իր վերջին գրառումներից մեկում,
Դե այնց չի, որ չգիտենք դրա մասին, հա, բայց ամեն դեպքում սա այն դեպքերից է, երբ որ դա կարծես թե ավելի շատ գործիք է որպես օգտագործում հենց առաջին նախագահի ձեռքերում իր այդ կապը նախկինս հատուկ ծառայությունների հետ սովետական, որն իրավահաջորդն է դարձել ռուսական ՖՍԲ-ն, հենց Հայաստանի պետականության աջակցության համար, աջակցության հարցում, ել եմ ասում, անկախ նրանից, թե հիմա առերևույթ ինչ տպավորություն են թողնում իր այս առաջին քայլերը, որ ուղղված են այսպես առերևույթ եկեղեցու այս վերնախավին աջակցելուն կամ, չգիտեմ, Սամվել Կարապետյանին աջակցելուն։ Դա դեռ առաջի քայլերն են։ Ինքը բազմաքայլ խաղացող է։ Պարոն Խուշտուզյան, տեսնում ենք, թե Ռուսաստանի Դաշնությունը ինչպես է փորձում աջակցել հոգևորականներին, որոշ հոգևորականների ասում են, որ Հայաստանում ճնշումներ են սկսվել հոգևորականների նկատմամբ, Զախարովանը ինչ-որ հայտարարություններով հանդես եկել է, մինչ այլոց դրա մասին ես լսեցի այսօր պարոն Կոստանյանին հարց ուղղված պատասխանից, երբ որ նա ասում էր, որ ցեղասպանության մասով իբր Նիկոլ Փաշինյանը հերքել է, Զախարովան է խոսել դրա մասին, ինչ եք տեսնում այս ամենի մեջ Ռուսաստանի ներգրավվածությունը շատ հստակ է երևում, այսինքն նույն Սամվել Կարապետյանի ներկայությունը, հետո ասելով, որ մենք մեր մեթոդներով կհարցը լուծենք, ա, ինչպես կարող է նաև հանգուցալուծվել այս իրավիճակը, այսինքն եթե Գարեգին բան հրաժարական տա, հնարավոր է արդյոք ինչ որ փոփոխություններ տեղի ունենան ա, նույն Աջապահյանի դեմ այս քրեական գործերը արդեն մոռացվեն։ Ինչպես եք դուք տեսնում հանգուցալուծումը իրավիճակի։ Դենք ձեր հարցից որքանով է միարժեք Ռուսաստանի ներգրավում այս ամեն ինչում։ Այո, միարժեք է եւ ես հիմքեր ունեմ այդպես կարծելու։ Տեսեք, ես բաց էի թողել մի կարևոր հարցազրույց, որ անցած տարի նույնիսկ նախանցած տարվա նոյեմբերի 10-ին է եղել, այսինքն Արցախի հայաթափումից ընդամենը 1-2 ամիս հետո, որը տվել էր Հայաստանում Civilnet-ին Տիգրան Պետրոսյանը, եթե չեմ սխալվում անունազգանունը, Արցախցի մի հասարակական գործիչ, որը այլընտրանքային տեսակետներ էր ներկայացնում Արցախում, թեև որոշակի կապեր ունեցել է, սերտ կապեր կոնկրետ Արայք Հարությունյանի հետ։ Եվ ինքը բավականին ուշագրավ մի բացահայտում արեց այդ հարցազրույցում, պատահական չի, որ 100,000-ից ավել դիտում է եղել, 100-140,000 դիտում է ապահովել այդ հարցազրույցը, չգիտեմ ոնց եմ ես վրիպել չեմ նկատել, ինձ ուղարկեցին գործընկերներս։ Ըստ որի, երբ որ Արայք Հարությունյանը, հիշում եք, դիմադրում էր Այո, ռուսական պլանին վերջում, որ իրեն արգելում էին բանակցել Ադրբեջանի հետ եվրոպական հարթակներում, խոսքը նախ եւ առաջ Սոֆիայի մասին է, որտեղ դրանից հետո Բրատիսլավային նա արդեն համաձայնվեց, բայց ադրբեջանցիներն արդեն հրաժարվեցին։ Բայց Սոֆիայի մասով այդ ճնշումները արդեն ակնհայտ էր Ռուսաստանից կային իր վրա եւ ինչի էր այդ ճնշումը, որտեղ ինքը արդեն տեսել էր, որ ռուսները վաճառում են Արցախի շահերը կամաց-կամաց, այդ ամեն ինչը սկսվեց քարագլուխից, փառուխից, ինքն էլ էր չէ տեսնում։ Լաչինի միջանցքը մի տարի առաջ նախատեսված համաձայնագրով հայտարարությամբ նախատեսված ժամկետից Ադրբեջանին հանձնելը ռուսների կողմից եւ այլն, ինքը տեսնում էր, որ գնում է ամեն ինչ նրան, որ Արցախը ռուսները կամաց-կամաց վերջնականապես ծախելու են եւ միակ տարբերակը փրկելու շանսը թեկուզ ինչ որ ձևաչափով կոսովացման տարբերակով գնալն է, թեև ոչ անկախության արդեն հասնելով, այլ գոնե ինչ որ երաշխավորված ինքնավարություն Ադրբեջանի կազմում, որի համար պետք էր արդեն բանակցել Ադրբեջանի հետ, եւ դրա համար ռուսները սկսել էին ճնշել, որ իրեն հանեն։ Եվ ուշագրավ էր, որ Տիգրան Պետրոսյանը ասում է, որ Արայք Հարությունյանը իրեն թվարկել են 3 անուն, ովքեր իրեն զանգել են։ Ինքը ասեց ավելին են եղել այդ զանգողները, բայց կոնկրետ 3-ի անունը թվարկեց Տիգրանը։ Առաջինը դա Ծառուկյանն է եղել, որ զանգել է եւ վախեցնելով, սպառնալով հետևանքների համար հորդորել է, որ հրաժարական տա Արայք Հարությունյանը։ Իսկ դուք գիտեք, այդ հրաժարականից սկսվեց հենց Արցախի այո, դեմ այո, ադրբեջանական այդ օպերացիան, պատերազմը, որը որ իրենք առիթ էր պետք այդպիսի, որ ասեին, որ այնտեղ
պայմանավորվածությունների խախտում է գնում ըստ էության եւ այլն, ոչ լեգիտիմ բան է, գործընթաց է գնում եւ այլն, հա։ Հե, Մյուսը Սամվել Կարապետյանն է եղել եւ ուշադրություն երրորդը ՖՍԲ-ի 5-րդ վարչության ներկայացուցիչ։ Այս շարքում էր Սամվել Կարապետյանը։ Եվ ես միշտ եմ ասել, որ Ռուսաստանում հարստացած որևէ մեկը, այն էլ, որ 1 միլիարդից ավել դոլար բարձր նկատի ունեմ, տիրապետում է, բացառվում է, որ չենթարկվի Ռուսաստանի հատուկ ծառայություններին։ Դա ուղղակի բացառվում է, որտեղ դա իր համար կյանքի մահու հարց կդառնա։ Բոլոր նրանք, ովքեր հարստացել են Ռուսաստանում եւ հայտով փորձել են հանկարծ ինքնուրույն քայլեր անել, կամ օրինակ արտագաղթել Ռուսաստանից եւ իրենց միլիարդները վայելել որևէ այլ երկրում, ուղղակի սպանվել են ռուսական այդ շոշափուկների կողմից արտասահմանում։ Մենք այդ դեպքերը գիտենք, այդ թվում Իսպանիայում, ինչպես երկու մեծահարուստ միլիարդատերներ Ռուսաստանի սպանվեցին, ընդ որում մեկը 9-րդ է, 7-րդ հարգից են գցել, մեկին էլ ամբողջ ընտանիքին են սպանել նաև։ Այնպես որ այդ սարսափեցնող ակտերը մեծահարուստների, օլիգարխների հանդեպ Ռուսաստանի իշխանությունները միշտ էլ արել են, եւ Սամվել Կարապետյանը պատանդ էր, հենց իր միլիարդների բերմամբ պատանդ էր Ռուսաստանի հատուկ ծառայություններ եւ Կրեմլի։ Եվ պարզ է, թե ինչի է ինքը զանգել եւ իրեն չվերաբերող հակամարտության մեջ քիթը մտցրել եւ Արայիկ Հարությունյանին սպառնացել, որ հրաժարական տա։ Պարզ է, չէ, ում հրահանգով է դա եղել։ Այն նույն հրահանգով, ով որ ինքն էլ ՖՍԲ-ն 5-րդ վարչության ներկայացուցիչը զանգել է նույն բանը Արայիկ Հարությունյանից պահանջել է։ Այնպես որ կապը այստեղ ակնհայտ է։ Ես ուրիշ բան ասեմ։ Տեսեք, այդ սեփականության հարցը, հա, որ հիմա ասում են, որ ունե զրկում են խեղճ մարդուն, Սամվել Կարապետյանին եւ այլն։ Ну, իհարկե խոսքը պետականացման մասին է հայկական էլեկտրական ցանցերի, որը որ մեր օրենսդրությամբ նախատեսված պրոցեդուրա է, որը չի ենթադրում սեփականության իրավունքի խախտում, որտեղ փոխհատուցում է տրվում անհրաժեշտ, բայց ես ուզում եմ հարց տամ, այսպես ռետորական։ Ռուսաստանում այդ ում սեփականությունն են օրենքով ազգայնացրել, պետականացրել, որ հիմա էլ Հայաստանը պատրաստվում է այս ռուսաստանցի օլիգարխի սեփականությունը օրենքով պետականացնել։ Այնտեղ ամբողջը կոնֆիսկացիա է գնացել, էքսպրոպրիացիա, այսինքն ոչ թե ազգայնացրել են փոխհատուցելով, գումար տալով, այլ այն խախտումները, որը որևէ օլիգարխ առանց խախտումների չէր կարող այտենց հարստանալ Ռուսաստանում բնականաբար, իրենք ուղղակի դատախազությունը մտել է ասել է, այս ինչ գրոշներով սեփականացրել ես այս միլիարդանոց ձեռնարկությունները, եւ ոնց որ գրոշներով սեփականացնել ես, նայեցեք գրոշներով հետ կտաս։ Էլ չասած, որ մի հատ էլ նայում են, ինչքան հարստություն է դիզել այդ սեփականության վրա, որը որ հանրային սեփականություն է։ Այդ էլեկտրոստանցերը հո ինքը չի կառուցել, Սամվել Կարապետյանը հո չի կառուցել։ Սովետի ժամանակներից մնացած մեր այսօրվա թոշակառուները, որոնք որ բարեբախտաբար մի քիչ բարձրացել են թոշակները, բայց մեկ է մարդավայել թոշակ հնարավոր չի անվանել այն ինչ որ իրենք ստանում են իրենց աշխատածի համեմատ։ Իրենք են այս պետությունը կառուցել հիմնովին։ Այդ թվում նույն էլեկտրացանցերը։ Հիմա այդ թոշակառուները բախվում են այն իրականության, որ իրենց հոսանքները անդադ կտրում են, որտեղ բավարար ներդրումներ չի անում այս պարոնը այդ էլեկտրացանցերի մեջ։ Եղածները ինչ որ անում են, նորակառույցների վրա է միայն անում, որտեղ որ երևի ինչ որ հետաքրքրություններ ունի, իրեն հետաքրքրել են այդ նորակառույց կառուցող միլիոնատերերը։ Իսկ այն մարդիկ, որոնք չեն կարող իրեն ինչ որ ձևով շահագրգռել, մնում են առանց հոսանք։ Գյուղերով ամբողջ, շրջաններով։ Ես նույնիսկ Կոմիտասում նստած օր չկա, որ չանջատվի լույսը։ Էլ չեմ ասում, դա հազարավոր մարդկանց սարքավորումների վնասի 90-ական թվականների նման։ լրիվ այդ վիճակն է։ Հələ դա բավարար չի։ Ուրեմն Արա Ներսիսյանը շատ հետաքրքիր գրառում էր արել, այսօր Facebook-ում կիցվեցին։ Ճիշտ է, Գազպրոմին էր վերաբերում, բայց նույն գործելավոճն է։ Տեսեք, պայմանագրով, որը գնել է Գազպրոմ Արմենիա ձեռնարկությունը նախկինում հայ-ռուս գազարդը, հա։ Եվ միջև էտել, երբ որ իրեն բոլոր մասնաբաժինները պետությունը իր մասնաբաժինը հանձնեց ինչ որ գազի դիմաց, նախատեսվում է, որ որոշակի ներդրումներ պիտի արվի, որով որ նաև սակագինն է պայմանավորվում հանրային ծառայությունների հանձնաժողովը։
Սակագինը գիտեք, անդադ տանկանում է։ Չնայած առանձնապես գազի գինը չի տանկացել շատ, տենց Ռուսաստանի կողմից Հայաստանին վաճառվող։ Եվ ինչ է պարզվում, որ այդ ներդրումներ կոչվածը ուռճացված են, գերուռճացված են։ Մի միավոր ապրանքը, որ արժի ասենք X գումար, իրենք ձևակերպում են 3, 5, 10 անգամ ավելի թանկ, իբր այդքան փող են ծախսել այդ մի միավոր ապրանքի վրա, եւ միած ստուգող չկա։ Հանրային ծառայությունների այդ հանձնաժողովի ամբողջ կազմերին նախորդ գումարումների բոլորին պետք է դատի տալ եւ նստացնել, որովհետեւ իրենք հանցակցել են, հանցակից են եղել այդ սխեմաների։ Իսկ այս հայկական էլեկտրացանցերը ընդհանրապես մի հատ կաբալային պայմանագիր է, որով պետությունը երաշխավորում է 8% նվազագույն շահութաբերություն։ Եվ այդ այն պայմաններում, երբ որ էլի նույն ուռճացված ծախսերը մի հատ պետք է ստուգել, հասկանալ, արդյոք այդ ներդրումները, որ արվել են, ինչքանով են իրական ներդրումներ գումարին հայտարարված գումարին համապատասխանող։ Այդ լրիվ որ ուսումնասիրվի, հələ կարող է պարզվի, որ մի բան էլ Սամվել Կարապետյանը իր այդ օֆշորներից, իսկ այս հայկական էլեկտրական ցանցերը, չգիտես ինչի մասամբ օֆշորների իր անունով գրանցված ձեռնարկությունների վրա է գրանցել։ Ինքը դեռ մի բան էլ պետք է վճարի Հայաստանի Հանրապետությանը։ Այս բոլոր այս վնասների համար, որ տվել է Հայաստանին։ Այնպես որ այստեղ լուրջ ուսումնասիրությունների աուդիտի խնդիր կա, որպեսզի հիմնավոր լինի նաև այս ուրեմն ձեռնարկության կոնֆիսկացիան։ Ես էլի եմ կարծում, որ սա ոչ թե պետք է ազգայնացվի, այլ պետք է կոնֆիսկացվի։ Ինչպես որ շուտով ես հույս ունեմ կհասնենք նաև Գազպրոմ Արմենիային։ Պարոն Խուշուզյան, իսկ Գարեգին Բ-ի պահով ինչ կարող եք ասել։ Շատ հաճախ է Նիկոլ Փաշինյանը գրառումներ կատարում այս առումով եւ պահանջում է նրա հրաժարականը։ Կարծես այսօր եւս կար նման գրառում։ Ինչպես կարող է հանգուցալուծվել այս իրավիճակը։ Դե գիտեք ինչ, կամած իրավական համակարգը, իրավապահ համակարգը մոտենում է պարոն Կտրիչին։ Ես չեմ պատրաստվում իրեն անվանել Գարեգին, որովհետև նա այլևս կաթողիկոս չէ իմ համար։ Ես էլ առնվազն մշակութային իմաստով հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, կնքված քրիստոնյա եմ եւ ինքը իմ կաթողիկոսը չի կարող լինել։ Այդպիսի անznավորությունը, այդ արատների մեջ խորացած անznավորությունը ստի կեղծիքի նախ եւ առաջ, հա, չի կարող կաթողիկոս լինել բոլոր նորմերի համապատասխան։ Էլ չեմ խոսում, որ իր հովանու ներքո ըստ էության բավականին բարձրաստիճան պաշտոնյաներ, եպիսկոպոսներ ռազմական հեղաշրջման կոչեր են անում, մեկը կոչեր անում, մյուսն էլ նախապատրաստում է այդ ռազմական հեղաշրջումը։ Եվ ինքը չի դատապարտում, հերիք չի, հələ մի բան էլ Հայտարարությամբ պաշտպանում է մտահոգություն է հայտնում։ փաստացի։ Մտահոգություն է հայտնում, որ այդպիսի բան է, հետապնդումների են ենթարկվում իր ուրեմն պաշտոնյաները։ Այնպես որ օղակը սեղմվում է, հեսա Աճապահյանի ռազմական հեղաշրջման կոչերի համար էլ ես հույսով եմ պատասխան կտա այդ անձնավորությունը, շատ ժրեցին են, որ ասում է, հա։ Ընդհանրապես Աստվածաշնչի մեջ տենց մեղք չմնաց, որ սրանք գործած չլինեն։ Սպանություններն էր մնացել, դա էլ հայտարարեցին, որ պետքա ինչ-որ մարդկանց գյուլ լել, ինչ-որ ավտոբուսներ յուղ լցնել վրան, որ այրեն հետո։ Մի խոսքով, ուզում եմ ասեմ, որ պետք է արմատական մաքրվի, ուրեմն ոչ միայն ռեֆորմների ենթարկվի, որի ջատագովն եմ ես միշտ եղել հայ առաքելական եկեղեցին, այդ թվում դավանաբանական ռեֆորմների, որ զարգացում ապրի, նաև ապահովի դավանաբանական զարգացում, դա նշանակում է նաև հոգևոր զարգացում եկեղեցին, բայց նաև կադրային այս խայտառակ իրավիճակը պետք է փոխել։ Տեսեք ում է նշանակել եպիսկոպոսներ իր գյուղում մարդ չմնաց, որ եպիսկոպոս չնշանակի իր ազգուտակն ու իր հարևանները։ Ասենք չհասկացանք, այդ Հայաստանում ուրիշ գյուղ, քաղաք, բնակավայր չկար, որ իրենց գյուղի մարդիկ էին իծն այդ բոլորը եպիսկոպոսի արժանի տեխնացուները, ինչ բաներ։ Պարզ է, որ եկեղեցին սարքել են իրենց ՍՊ-ն, Դուքյանը։ Մեծ սքեմի տակ ծվարած մեծ ելույթներ են ունենում, գիտեն թե հայ ժողովուրդն էլ չի հասկանում։ Այն հայ ժողովուրդը, որին իրանք բնականաբար անասուն կհամարեն, որովհետև ընդամենը իրենց համար հայ ժողովուրդը կթելու մի բան է, որ պետք է մոմ վաճառել վրաները,
եւ նվիրատվություններ կորզել եւ տանել Բենտլիների չգիտեմ ինչեր անել։ Այնպես որ ես վստահ եմ, որ այդ ամեն ինչով հանդերձ նաեւ լյուստրացիայի մասին խոսակցությունները, որը վաղուց գնում են եւ մենք էլ անդադ պահանջում ենք իշխանությունների, վերջապես որոշակի ինչ որ օրենսդրական նախաձեռնության ձևով միսուարիում կդառնան, որովհետեւ մենք նաեւ պետք է հասկանանք այն կագբեական եկեղեցականները, որոնց մասին եղել են բազմաթիվ հրապարակումներ սովետական միության փլուզումից հետո, եւ որոնց մեջ եղել են այդ թվում հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներ, պետք է անունները հնչեցվեն, ովքեր են եղել հավաքագրված կագբեի կողմից, որտեղ այդ մարդիկ չեն կարող շարունակել ծառայել հիմա ՖՍԲ-ին։ Այդ Աչապայանը ասում է, մենք ԿԳԲ-ի հետ խաղեր տված ենք։ Դուք խաղեր չեք տված, դուք լավ էլ համագործակցած եք։ Այդ անունը դրել եք խաղեր տալ, բայց լավ էլ համագործակցել եք։ Ես մի հրապարակում էի կիսել իմ ջում, երբ որ Տորոնտոյում թե Վանկուվերում կանադական այդ քաղաքներից այդ երկուսից մեկում 84 թվականին դեռ եկեղեցիների համաշխարհային խորհրդի նիստին գրեթե 50 ԿԳԲ-ի գործակալ սքեմավոր սովետական միությունից պատվիրակ որպես ներկա են եղել եւ սովետական միությունը իր ԿԳԲ-ական ցանցի շնորհիվ եկեղեցական հայ տերական ԿԳԲ-ական ցանցի հասել է իր ուզած տեխնացուի ընտրությանը եկեղեցիների համաշխարհային խորհրդի նախագահ, պատկերացնում եք, բայց այդ մարդիկ դեռ կան, այդ մարդիկ դեռ եկեղեցու ներս պատի ներսերում գործում են, ինչ իմանան, կարող է Գարեգին կոչեցյալն էլ է եղել, որը որ իրականում արդեն վաղուց կտրիչ է, այդ ցանկում կարող է նայել է եղել։ Պետք է հասկանանք, չէ՞, ով է ղեկավարում հայ ժողովրդի հավատացյալ հատվածին։ Այո, պարոն Խուշուձյան, անցնենք արտաքին քաղաքական հարցերի։ Այսօր երբ որ լսում էի Վահան Կոստանյանին, հարց հնչեց նաև ՀԱՊԿ-ի վերաբերյալ, այդտեղ պատասխանը շատ կարծես հստակ էր, որ եթե քաղաքական գնահատականը չլինի, Հայաստանը անպայման որոշում կկայացնի նաև ՀԱՊԿ-ի մասով, դե այս հարցը ծեծված հարց է, շատ երկար տարիներ է խոսվում այս հարցի մասին, բայց այդտեղ կար կարծես մի ակնարկ նաև ԵԱՏՄ-ի մասով։ Նաև խոսք եղավ, որ Եվրամիության հետ է Հայաստանը խորացնում հարաբերությունները եւ երբ որ պետք լինի վճռական քայլերի կդիմի, ես տեսա կարծես ակնարկ, որ ԵԱՏՄ-ից եւս հնարավոր է, եթե պահը գա եւ հասունանա, Հայաստանը ԵԱՏՄ-ից եւս դուրս գա։ Ինչ կասեք այս առումով։ Ես ոչ մի կասկած չունեմ, որ իշխանությունները պատրաստ են այդ քայլի գնալ, ուղղակի ճիշտ թայմինգի հարցն է։ Այսինքն ճիշտ ժամկետը դրա համար որոշելու, որ Հայաստանի համար նվազագույն վնասներով լինի դա, բայց նաև անիմաստ շտապողականություն չլինի, այն իմաստով, որ մենք դեռ ստանդարտների համապատասխանեցման խնդիր ունենք Եվրամիության հետ։ Առանց դա, ասենք թե հենց հիմա դուրս եկանք ԵԱՏՄ-ից։ Մենք մեր ապրանքները հենց այս պահին մենք չենք կարող այդ նույն ծավալով վերաուղղորդել դեպի Եվրամիություն։ Նախ պետք է դիվերսիֆիկացիա արվի։ Ռուսաստան ուղարկվող ապրանքները եւ այնտեղից ապրանքները մենք պետք է կարողանանք վաճառել եւ առնել այլ երկրներից, որտեղ որ ստանդարտների այդ խիստ պահանջներ չկան։ Օրինակ, արաբական երկրներ, թե այլ Չինաստան, չգիտեմ, Հնդկաստան երկրներ, որոնց հետ կարելի ավելի հեշտ առևտուր անել։ Գուցե նվազ շահութաբեր քան Եվրամիության հետ, բայց ավելի հեշտ։ Միչեւ որ կամաց-կամաց այդ ստանդարտներին կհամապատասխանեցվեն մեր ապրանքները, կամաց-կամաց լոգիստիկ շղթաներ կձևավորվեն Եվրամիության հետ, այդ թվում լաստանավային, կամաց-կամաց հայ-թուրքական սահմանը կբացվի, որ մենք կարողանանք երկաթգիծ օգտագործել, կիրառել, հասկանում եք, այդ ամեն ինչ իրար հետ շաղկապակցված է։ Ես էլ եմ միշտ կողմնակից եղել ԵԱՏՄ-ից դուրս գալուն, բայց անհապաղ դուրս գալու հարց չկա, պետք է Հայաստանին ձեռնտու պահին Հայաստանը դուրս գա։ Այ ՀԱՊԿ-ից դուրս գալու անհապաղ կարիք կա, ես միշտ դրա մասին ասել եմ եւ կողմնակից եմ եղել, անհապաղ դուրս գալու, որովհետեւ հատկապես 22 թվականի Ադրբեջանի ագրեսիայից հետո Հայաստանի դեմ ՀԱՊԿ-ի կեցվածքը լրիվ բավարար էր, որ մենք դուրս գայինք։ Եվ ամեն հաջորդ քայլը ՀԱՊԿ-ի այդ հնարավորությունը մեզ տալիս է։ Եվ երբ որ Կոստանյանը ասաց, մի ուրիշ բան էլ ասաց հետարքիր, երբ որ ասացին, որ ՀԱՊԿ-ից սպասում են ձեր պատասխանին, մնում եք թե չէ, հա, մոտավորապես ինքն է ասաց, մենք էլ սպասում ենք ՀԱՊԿ-ի հայտարարությանը, թե իրենք վերջը մեր սահմանները ճանաչում են, թե չէ, հա, այդ ագրեսիան եւ մեր տարածքների օկուպացիան որևէ ձևով գնահատականի արժանացնելու են, թե չէ։ Ես կարծում եմ, որ շատ լավ միտք է եւ պետք է հերթական անգամ Հայաստանը պաշտոնապես հարցում ուղարկի Ռուսաստանին,
Վերջնականապես հավքին։ Վերջնականապես կամ հայա կամ չի, ասեք, մեր տարածքները ճանաչում եք, թե չէ, մեր սահմանները ճանաչում եք, թե չէ։ Եթե ճանաչում եք, գնահատական տվեք օկուպացիային մեր տարածքների։ Եթե էլի ասելու են, գիտեք, դելիմիտացված չի, դա ինչ որ սահմանային ընդհանրապես վեճ է, այդտեղ ոչ մի օկուպացիա չկա, ուրեմն պետք է ասել հաջողություն։ Շատ շնորհակալ ենք, պարոն Խուշուձյան, այսօրվա Ես եմ զրույցի շնորհակալ։ Տեսություն ձեզ։ համար։